Նոյեմբերի 16-ին թշնամին դիմեց հերթական սադրանքին։ Մարտական գործողությունների ժամեր անց հայտնի դարձան հայնիկի պաշտպանության համար հերոսաբար ընկած զինծառայողների անունները։ Համացանցում տարածվեց հատկապես թշնամուն կենդանի ազնվելուց հրաժարված նռնակով իրեն և հակառակորդի մի քանի հատուկ ճակատայիների պայթեցրած դիրքի ավագի մասին լուրը։ Դեպքի մանրամասները և կրտսեր սերժանտ Գուրգեն Սարգսյանին ներկայացնելու համար օրերս եղանք Գյումրիում։ Հյուրընկալվեցինք հայնիկի հանդեպ անսահման սիրով լսված Սարգսյանների արկի տակ։ Սոխոսով ժպտացող բայց ճանից մի ուրիշ բանում չես լսել իրարից։ Սրտով նվիրված բոլորին, հոգին տվող ազնվորություն է շատ։ Շարունակելով խոսել որդու մասին, Գուրգենի ծնողները նկատում են, նա փոքրուց սիրում էր ձեռքն առնել հայոց պատմության դասագրքերն ու վերընթերցել դրանք։ Տեսել իրանք չէի կարտարազությունս պես գրկերը, ես ոնքը կարտարս կարտարգը։ Պատմության գրկի շատ է կարտացի, Աշոտ Երգատի, միր հերոսների, նշտեի և այլ իրոք Գուրգենս շատ կսիր, այդ առարգամ։ Հերթական անգամ արտերկրից հայրենիք վերադառնալուց հետո Գուրգենը վճռում է անցնել պայմանագրային ծառայության և ապրուստի միջոցով հաստակել, պաշտպանելով հայրենիքի սահմանները։ Քաչ, հանձնազող, խիզախ, զինվորական, մինչև վերջ գնացող ու երբեք չնահանջող։ Իկնդեղ հայրենիքը պահելով սահմանը, ստեղրա երկյան իրեն է պահել։ 44-օրյա պատերազմի երկրորդ օրն իսկ հուլիսյան մարտական գործողությունների մասնակից Գուրգենը զինակից ընկերների հետ Արցախում էր։ Նա կռվեց ու մինչև վերջ պաշտպանեց Մադաղիսի հատվածում իրենց վստահված բնակիցը։ Ինքը միշտ պատասխանատու էր բոլորի համար։ Երբ մարտ էր վիրավորվում, ինքը միշտ նետվում էր առաջինը, որ ինքը օգնություն ցույց տա, հանի մարդի տաշտից, որ առաջի օգնություն ցույց տան ու էլի արագ վերադառնում է, որ մնացածի կողք կլինի։ Չես կարա մի հատ դեպք առանձնացնես, որովհետև իր մասնակցությունը պատերազմի ժամանակ առավոտից իրիգուն և ամեն օր դեպքեր էր, որ ինքը հաղթահարելով առաջ էր գնում, թե հակառակորդի խմբավորումների խոցում, թևանցումների կանխարգելում, շատ տարբեր տեսակի մարտավարական խնդիրներ է կատարել ու շատ լավ է կատարել։ 44-օրյա պատերազմի ավարտին Գուրգենը, որպես դիրքի ավագ, ստանձնում է արևելյան սահմանագոտու իրենց ստորաբաժանմանը վստահված հատվացի պաշտպանությունը, հենց այստեղ էլ նոյեմբերի 16-ին ծավալվել էին արդեն հայտնի մարտական գործողությունները։ Օգտվելով Մառախուղից հակառակորդը խմբեր է մոտիկացրել տվյալ հատվածին, դիվերսիոն խմբեր, դարանակալ խմբեր, չեն կարողացել տղեկը շարունակեն դիմադրությունը, որովհետև արդեն գործել են լիակատար շրջապատման մեջ։ Այդ ընթացքում Գուրգենը վիրավորվել է և նախընտրել է, արդեն բոլորս գիտենք ինչ անի, քանզի թե հանձնվի հակառակորդին։ Խոսելով Գուրգենի որոշման ու կատարած արարքի մասին, բոլորը միաբերան ընդգծում են, այլ քայլ նրանից չէին էլ ակնկալում։ Քսեր, ես կգնամ մինչև վերջ, մինչև վերջ կպայքարեմ, որպեսզի մեր բոլորից խիժնել հանգիստ լինի, թշնամուն մեկ քայլ առաջ չենք թողա։ Ինքը միշտ ասել է ընկերներին, ես գերի չեմ ընկնի, գրանատը իրա միշտ բաներ է, կաված է գտաշին, ասել ես գերի չեմ ազնվի, ինչպես չանձնում է բելի։ Չէր հանձնում, ինքը կյանքում մտպես էր, ինքը ամեն ինչ ու մերդ պես, որ մեր պահանամ սավ, մինչև վերջ կեներ։ Ինչ պանել, որ լինի մաճան, կսեր, ես կգնամ, կգնամ մինչև առաջ, կսեր, ես բայց ծնգի չեմ կա թուրկի առաջ, չեմ կա, մի ռոպեմ չեմ կայնի։ Մեր մեջ է հայրանամ գետ իրա որոշման վրա, այստեղ որ այսպես խորակ է մետազեմ, ինքը որոշի ու կիրակսաբար կնացել այդ քայլին, ձգտեվար ավելի ինքը հարմար է կատե իրա հայրերինի հողի մեջ ազատ մենա, քան ինչ որ եշտա եկնի կերության, իրա որոշումն է ղել հետիք։ Հայրենիքի պաշտպանության և ծուցաբերած անձնական խիզախության համար Գուրգեն Սարգսյանը Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել է արյության մեդալով, իր մարդկային տեսակով ու հայրենիքի պաշտպանության ընթացքում դրսևորած անձնազոհությամբ, բոլորիս ու գալիք սերունդների համար դառնալով հայրենասիրության ու նվիրումի անշեջ խորհրդանիշներից մեկը։
Ինքը մեր գումարտակի հերոսն է, ինքը մեր հերոսն է։ Սկան ժամանակ մենք տարերով արուն ենք թապել, բայց ես հողը միշտ դիմանա մերը, միշտ եղել է մերը ու դիմանա մերը, կյանքում նան չկա միշտ առաջ։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ